Մենք կզրուցենք Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյան հետ։ Պարոն Զուրաբյան, հայտարարեցիք ազնվության բանակ ստեղծելու մասին, սա ըստ էության դիտորդական խումբ է լինել։ Գիտեք, մի բան պարզվեց այս հանրակրթվեի ընթացքում, որ ստեղծվել է մարդկանց մի հավաքականություն, ովքեր պատրաստ են պայքարել ընտրակեղծարության դեմ, պատրաստ են պաշտպանել ժողովրդի ձայնը։ Եվ այդ բանակում ընդգրկված են մարդիկ, ովքեր պատկանում են ինչ-որ քաղաքական ուժին, օրինակ Հայազգային կոնգրեսին, բայց կան նաև մարդիկ, ովքեր որևէ քաղաքական ուժին չեն պատկանում, բայց ուղղակի քաղաքացիական իրենց գիտակցությամբ գալիս են իրենց պարտքը կատարելու և ժողովրդի ձայնը պաշտպանելու նպատակով։ Ինչ ուզում եք ասեք, այս հանրակրթվի ընթացքում ձևավորվեց յուրահատուկ մի եղբայրություն այդ մարդկանց մեջ, և այդ նույն բանակի մեջ ես տեղավորվում եմ նաև լրագրողներին, օրինակ ձեզ, որովհետև ես տեսել եմ, թե այդ օրը ոնց եք դուք կռիվ տվել ժողովրդի ձայնի պաշտպանության համար, և ոչ միայն դուք, այլ շատ-շատ լրագրողներ։ Մեզ միավորում էր մեկ նպատակ՝ թույլ չտալ, որ խարդախ իշխանությունը գողանա ժողովրդի ձայնը, և մենք բազմաթիվ տեղերում հասանք հաջողությանը։ Հիմա ընդամենը պետք է լուծել հետևյալ հարցը, այդ ազնվության բանակը, որը արդեն ստեղծվեց, կոպվեց հանրակրթվեի ընթացքում, այդ ազնվության բանակը պետք է աճի, մեծանա, ընդգրկի նորանոր մարդկանց և դառնա ազատ և արդար ընտրությունների գլխավոր երաշխավորը երկրում։ Ես պատահական չէր, որ խոսեցի օրինակի համար մի գործի մասին, որ այդ բանակը կարող է կատարել, որ ամեն տեղամասում դրվի մի կամերա, որը կհեռարձակի օնլայն ռեժիմով այդ տեղամասում տեղի ունեցողը եթեր, այսինքն որևէ կայքի վրա, դա շատ մեծ պրոբլեմ չի, ստեղծենք նման մի համակարգ, որի շնորհիվ ցանկացած տեղամասում կատարվող իրադարձությունների կարելի է կարող է ցանկացած քաղաքացի կամ կազմակերպություն հետևել։ Եվ դա հնարավորություն ստեղծի, եթե տեսնում ենք ինչ-որ միտեղ ինչ-որ բան է կատարվում, միանգամից արձագանքել, տեսագրել այդ նյութերը, ստեղծել մի համակարգ, որտեղ այդ խարդախները չեն կարողանում գործել։ Կարևոր նախաձեռնությունը համարում այն, որ հիմա այդ կարկառուն ընտրակեղծարարների դեմ սկսվել է մի կարևոր արշավ հենց այդ քաղաքացիական հասարակության կողմից։ Բազմաթիվ այլ մեթոդներ կարելի է կիրառել, բայց կարևորը այս գաղափարի մեջ այն է, որ մենք սկսել ենք, արդեն ստեղծել ենք, մենք չենք ստեղծել, դա ձևավորվեց հանրակրթվեի օրը, ձևավորվեց այդ բանակը, այդ բանակը բավականին շատ տեղերում հաղթեց, այդ մեր ազնվության բանակը շատ տեղերում հաղթեց, բայց նրա ուժերը բավարար չեղան տանել վերջնական հաղթանակը։ Հիմա դրա համար շատ կարևոր է, որ մենք այդ կառույցները, այդ հավաքականությունը մարդկանց կոպված պայքարում այս իշխանության հետ ուժեղացնենք, մեծացնենք, բերենք մի աստիճանի, երբ որ անկախ կուսակցական պատկանելությունից, անկախ քաղաքական նպատակներից այդ հավաքականության մեջ ընդգրկված բոլոր մարդիկ գլխավոր նպատակը համարեն ժողովրդի ձայնի պաշտպանությունը։ Սա է ամբողջ գաղափարը։ Պարոն Զուրաբյան, կարելի է ասել, որ դիտորդական խումբ, այս խումբը ստեղծելով Հայազգային կոնգրեսը հայտարում է 2017 թվականի ընտրությունների նախապատրաստվելու մասին։ Ես չէի ցանկանա նման բան ասել, որովհետև մենք ցիկլը ավարտված չենք համարում։ Մենք հիմա գտնվում ենք բողոքարկման գործընթացում, մենք հիմա զբաղված ենք շատ լուրջ գործով, մենք բոլոր ապացույցները, բոլոր տեղեկությունները օրինախախտումների մասին հավաքում ենք մի շտեմարանի մեջ, կառուցում ենք մեր դիմումը կենտրոնական ընտրական հանձնաժողովին այս հանրակրթվեի արդյունքները անվավեր ճանաչելու նպատակով, որը մենք ուրբաթ օրը վերջին օրն է, պետք է ներկայացնենք կենտրոնական ընտրական հանձնաժողովին։ Եթե պահանջվի, դրանից հետո մենք նաև կկառուցենք մի գործընթաց կապված սահմանական դատարան դիմելու։
այսինքն այս քայլերը դեռ պետք է անել եւ մենք պետք է հետեւականորեն հետևենք, որ անհերքելի ապացույցներով բռնված բոլոր ընտրակեղծարարները ամենախիստ ձևով պատժվեն, իսկ այդտեղ իշխանությունը փախչելու տեղ չունի։ Դրա այդ ուղղությամբ կա նաեւ միջազգային հանրության ճնշումը, եւ քանի որ կան անհերքելի փաստեր, տեսագրություններ, որ ամբողջ հանրության տրամադրության տակ են գտնվում, այդ մարդիկ պետք է նստեն, այդ մարդիկ պետք է պատժվեն, եւ սա պետք է դաս դառնա այս բանդայի համար, ընտրակեղծարարների այս կեղտոտ խարդախ բանդայի համար։ Հիմա այս ամեն ինչը մենք պետք է անենք, ավարտենք, բայց զուգահեռ ես ցանկանում եմ, որ ժողովուրդը հասկանա, որ կարևոր հաղթանակ է տարել հանրաքվեի օրը, եւ հաղթանակներից մեկը այդ հավաքականության, այդ բանակի կազմավորումն էր, որը պայքարեց եւ շատ տեղերում հաղթեց, շատ տեղերում հաղթեց։ Սա պետք է ոգևորիչ դառնա եւ դարձել է։ Ես ասեմ, մենք փորձը պատրաստ ենք իրարել 2017-ին։ Ես հատուկ շեշտեցի, ոչ թե խոսքը չի գնում միայն 17 թվի մասին, անկախ դրանից կարող է արտահերտ ընտրություններ լինեն Հայաստանում, ես օրինակ չեմ բացառում լեգիտիմության այս պաշարով, զրոյական պաշարով, որը ինչպես ապացուցվեց դեկտեմբերի 6-ի ժամանակ ունեն այս իշխանությունները, ես վստահ չեմ, որ իրենք կարողանան դիմանալ միջև 2017 թվականը։ Դրա համար ես ասում եմ, անկախ նրանից ընտրությունները կլինեն արտահերթ թե հերթական, այսօր այդ բանակը ծնվել է եւ այդ բանակը պետք է ուժեղացնել։ Մի բան եմ ուզում ասեմ, այդ ազատության բանակը չպետք լինի որևէ քաղաքական ուժի մենաշնորը։ Հիմա չգիտես, տարբեր քաղաքական ուժեր ուզում են օգտվեն առիթից, իրենց թևիտակ կառուցեն ինչ որ բան եւ այլն։ Սա անիմաստ մի բան կդառնա ու միանգամից ցույց կտա այդ կուսակցությունների իրականում շահախնդիր մոտեցումը։ Ոչ, ազատության բանակը չպետք լինի ինչ որ մեկի մենաշնորը։ Սա ազնիվ քաղաքական ուժերի եւ քաղաքացիական նախաձեռնությունների եւ ամբողջ մեր ակտիվ ժողովրդի ակտիվ մասի համատեղ նախաձեռնությունը պետք է դառնա, համատեղ մի ձեռնարկություն, որի նպատակն է լինելու այո միավորել ընդրական պայքարում բոլոր ազնիվ մարդկանց, որովհետեւ գիտեք ինչ, խնդիրը հենց դա է, որ անազնիվները լավ կազմակերպված են, իսկ ազնիվները նույնքան կազմակերպված չեն, եւ փորձը ցույց է տալիս, որ պետք է լինի այդ ազնվության բանը։ Ինչքան շատ, այնքան լավ։ Գիտեք, տեղամասեր կան, որտեղ մեկ հոգի պատերազմ է տվել բոլորի դեմ եւ հաղթել է։ Տեղեր են եղել, երբ որ 2, 3, 4 հոգին էլ բավարար չի եղել, որտեղ խարդախությամբ մտել են ցուցադրական մի ծեսկրտուկ են սարքել, որ ինչի ընթացքում, ասենք, բան են արել, փոխել են քվաթերթիկները, այդտեղ ինչքան էլ պայքարող լինես, այնուամենայնիվ խարդախության նման օրինակների դեմ շատ դժվար է պայքարել։ Ուզում եմ ասեմ, որ իհարկե պետք է ձգտենք նրան, որ ամեն տեղամասում եւ հատկապես այն տեղամասերում, որոնք գտնվում են այսպես կոչված խանական Հայաստանում, օրինակ Գորիսում կամ Տաշիրում կամ այլ տեղերում, այդ տեղամասերում մենք պետք է կարողանանք ստեղծել հանրային վերահսկողություն։ Հիմա ստացվում է, որ Երևանում կարող ենք քիչ թե շատ վերահսկել, էլի ասում եմ քիչ թե շատ, որովհետև կատարյալ չի այդ վերահսկողությունը։ Վանաձորում կարողանում ենք, Գյումրիում կարողանում ենք, բայց շատ գյուղերում կամ մարզերում չենք կարողանում դա արել։ Դրա համար ասում եմ, սա պետք է դառնա համազգային խնդիր, որի վրա պետք է աշխատեն բոլոր քաղաքական ուժերը, ազնիվ քաղաքական ուժերը, ոչ թե նրանք, ովքեր պարկում են իշխանության տակ։ Եվ վերջին հարցը, պարոն Զուրաբյան, ուղևորվելով կենտրոնական ընտրական հանձնաժողով, ի՞նչ է այնտեղ պահանջել։ Գիտեք ինչ, մեր պահանջը շատ պարզ է. անվավեր ճանաչել այնուամենայնիվ խարդախության նման օրինակների դեմ շատ դժվար է պայքարել,
ուզում եմ ասեմ, որ իհարկե պետք է ձգտենք նրան, որ ամեն տեղամասում եւ հատկապես այն տեղամասերում, որոնք գտնվում են այսպես կոչված խանական Հայաստանում, օրինակ Գորիսում կամ Տաշիրում կամ այլ տեղերում, այդ տեղամասերում մենք պետք է կարողանանք ստեղծել հանրային վերահսկողություն։ Հիմա ստացվում է, որ Երևանում կարող ենք քիչ թե շատ վերահսկել, էլի ասում եմ քիչ թե շատ, որովհետև կատարյալ չի այդ վերահսկողությունը։ Վանաձորում կարողանում ենք, Գյումրիում կարողանում ենք, բայց շատ գյուղերում կամ մարզերում չենք կարողանում դա առնել։ Դրա համար ասում եմ, սա պետք է դառնա համազգային խնդիր, որի վրա պետք է աշխատեն բոլոր քաղաքական ուժերը, ազնիվ քաղաքական ուժերը, ոչ թե նրանք, ովքեր պարկում են իշխանության տակ։ Եվ վերջին հարցիս, պարոն Զուրաբյան, ուղևորվելով կենտրոնական ընտրական հանձնաժողով, ի՞նչ է այնտեղ պահանջը։ Գիտեք ինչ, մենք, մեր պահանջը շատ պարզ է, անվավեր ճանաչել այս կեղծված հանրաքվեն, շատ պարզ պահանջը։ Մենք վստահենք, որ բոլոր այս տեղեկությունները, բոլոր այս խախտումները, նրանց մասին ապացույցները, որոնք հրապարակվել են, լրիվ բավարար են, որ այս հանրաքվեն հայտարարվի անվավեր։ Ես ասեմ, անգամ վիճակագրական վերլուծությունը ցույց է տալիս, որ և ամրապնդում է իմ այն պնդումը, որ 500,000 մասնակցություն ուղղակի կեղծվել է, այսինքն չկան իրական մարդիկ, ովքեր եկել են և քյուարկել են, կան բազմակի քյուարկողներ, կան ուղղակի թվեր, որ գրել են շատ տեղերում, առանց հաշվի առնելով, թե ով եկել է կամ չի եկել։ Այսինքն ակնհայտ մի իրողություն է, որը ամբողջ ժողովուրդը գիտի, փաստերը ավելի քան բավարար, և մենք գնում ենք պահանջելու, որ այս հանրաքվեն անվավեր ճանաչվի։ Շնորհակալ եմ, պարոն Զուրաբյան, հիշեցնեմ, մենք զրուցում ենք ազգային ժողովի Հայ ազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանի հետ։